Կրկին բարի առավոտ ենք ասում հարգելի հեռուստադիտողներ, վստահ եմ կան մարդիկ, ովքեր այս պահին մեզ միացան, դուք բաց եք թողել շատ հետաքրքիր նորություններ, լուրեր, բայց ոչինչ, ամեն ինչ դեր արժևում է, ամեն ինչ դեր արժևում է, որով հյուրերը նոր են, այսպես կամած, ասում են գալիս, ոնց որ խաշի սեղան լինի, էլի նենց կամած են գալի, գալն ստում ուտում, խմում գնում, այդպես շարունակելու ենք, շատ հետաքրքիր է դա։ Մենք չենք ուտում, խմում ենք, ուղակի զրուցում ենք եւ ես դա փոխաբերական իմաստով ասեցի։ Լավ, այսպես ասեցի։ Լավ, անցնենք առաջ եւ սիրով արդեն ներկայացնեմ մեր հյուրերին, տեղեկացնենք նաեւ, որ 3 փետրվարի 19-ին Հովհաննես Թումանյանի ծննդյան օրն էր եւ Հայաստանում նշվում էր գիրք նվիրելու օրը, շատ հետաքրքիր տոնակատարություն եւ այդ առիթով մենք այսօր տեղավարում ենք։ Միշտ փոքր ժամանակ ուղակի տրակել եմ, երբ որ գալիս էին ինձ հյուր եւ գիրք էին նվիրում, այո, չէ, փուճ ուր երեխուն գիրք նվիրել, ես սարսափելի բան է ասեմ, գիտես։ Դե որ մի քիչ մեծանա եւ ընթերցի։ Մի քիչ մեծանանք, ասենք, հա, բայց որ փոքր երեխուն գալիս է, տղա ջան, ես քեզ գիրք եմ նվիրել, դες լավ գիրք, ասում ես լավ էր, ուրիշ ուրի խաղալիք կամի բան չկա։ Հա, մանուկ տարիքում գրքի արժեք այդքան էլ չես ընկալում, համամիտ եմ։ Դե ինչ, սիրով ներկայացնեմ մեր հյուրերին, մեր այսօրվա հյուրերն են Ավետիք Իսահակյանի անվան գրադարանի տնորեն Հասմիկ Կարապետյանը, կրկնակի սիրով եւ հաճույքով եմ ներկայացնում, եւ գրադարանների ասոցիացիայի հիմնադիր, Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատան տեղեկատվական ռեսուրսների կենտրոնի տնորեն Ներսես Հայրապետյանին։ Բարի առավոտ։ Կարելի է, բարի առավոտ։ Կարելի է կրահել, թե Ներսես Հայրապետյան երկու Հասմիկ Կարապետյանի մեջտում արդեն ինչ երազանք է պահել, բայց ժամացի եթերում չենք ասում, շնորհակալ ենք։ Պահել եք երազանք։ Երազանքս միայն գրքին ու ընթերցանությանն է ուղղված, ես մի երազանք ունեմ։ Ես երազանք ունեմ, որ մի օր Երևանի կենտրոնական գրադարանը կունենա Երևանին արժանի հսկայական մեծ շենք, փառահեղ 7 ընթերցասրահով։ Դա իդեր միակ երազանքը։ Մնացած երազանքներս ինքս կկատարեմ, իսկ այդ մեկը օգնությունը։ Դե հա, որև դուք դեռ այդ տարիքում չեք, որ միայն ասենք, միայն այդ երազանքը։ Ես այնքան շատ երազանքներ ունեմ, որ ձեր եթերը չի բավարարի։ Այո, հուսալ։ Ներսես, երազանք այսօրյա երազանքեր, այսօրվա հետ կապված։ Այսօր պահի, պահի երազանք։ Պահի երազանքեր։ Այս պահի։ Հետո աշխարհի վերջը չի, էլի Հասմիկների միջև։ Դե հա, էլի այդպես է։ Միթե վերջին Հասմիկն ես դու, բանտոս կա։ Համարում եւ իր համար տհաճեր, երբ որ իրեն գիրք էին նվիրում, ձեր տեսակետը ինձ շատ հետաքրքիր է այդ իմաստով։ Եկեք սկսենք։ Չգիտեմ, գուցե Սերգեյը դաժան մանկություն է ունեցել։ Դա այո, դա շատերը նշում են։ Եվ գուցե դաժան մանկություն եմ ունեցել։ Խաղալիքներ քիչ է ստացել, սա հումորի անկյունի տեսանկյունից է մասը, բայց գուցե փոքր երեխայի մոտ դեռ չկա ձևավորված այն գիտակցությունը, որ գիրքը կարող է լինել լավագույն նվերներից մեկը։ Ես չեմ պնդում, որ գիրքը ամենալավագույն նվերն է, բայց լավագույն նվերներից մեկը։ Եվ Սերգեյի պատասխանը այդպես եմ բնութագրում, որ ուղղակի գիրքը նրա ոչ սիրելի լավագույն նվերներից մեկն է, հերթական նվերներից է։ Համենայն դեպս մինչև 12-15 տարեկան, որ այո, այդպես։ Ես հետո եմ սկսել։ Այսինքն, երբ որ դուք սկսեցիք գիտակցել։ Այո, երբ որ մինչ արդեն մեծացա, նոր սկսեցի ընթերցել։ Պատասխանը տվեց Սերգեյը, երբ որ Սերգեյը գիրքը Ներստանում հասկանում էր, որ իր վրա նոր պարտավորություն են դնում գիրքը կարդալու, իսկ եթե գիրքը կարդում ես ծնողներիդ հետ կամ ծնողներդ քեզ համար են գիրք կարդում, դա բոլորովին այլ մշակույթ է։ Ցավոք սրտի մեզանում դա մի քիչ պակասում է, եւ ես Տիկին Հասմիկը մենք միասին շատ առիթներ ենք ունեցել գիրքը քարոզելու, այդ տեսակ ծրագրեր իրականացնելու, որը նպաստում է ընթերցանությանը։ Արդյոք չպետք է ուշացնել, ես սկանդինավյան երկրներից մեկում, կարծեմ Դանիայում, մեզ տարան հանրային գրադարան, սա մի 15 տարի առաջ էր, բանան նրան էր հասել, որ երբ որ երեխան ծնվում էր, հանրային գրադարանից նվերներով, այո, առաջին գիրքը նվեր էին տանում երեխային, ծնողներին շնորհավորում էին, որ նոր ընթերցող է ծնվել։ Հայր առանձնապես ընթերցող ազ չեն եղել երբեք, անգամ Խորհրդանոց Միության օրոք, որովհետև դա ամենաընթերցող ազգ եղել են ռուսները, հա, որ ասենք հիմա էլ են, ասենք մետրոյում նստած, կարթուն, ինչ են կարթուն, խոսքը դրա մասին չի, բայց ասենք իրենք շատ են, այդ մշակույթը շատ ավելում, այո, ինչպես է հիմա, ասենք, իրականում էլի չեն կարթում, թե մի քիչ ավել են կարթում, դեռ չփակած։ Մենք բոլորս հայտնվել ենք մի սահմանագծի վրա, մի հետաքի ժամանակում ենք ապրում, երբ որ, այսպես ասեմ, թղթային գրքից անցնում ենք թվային գրքի։ Եվ այդ մակընթացության ալիքի վրա ենք այս պահին, չգիտենք որ մեկը պետք է խորտակվի, իմ կարծիքով ոչ մեկն է չի խորտակվելու, որովհետև գրքի ժանրային բազմազանության, տեսակային բազմազանության մեջ վերախմբագրում է լինում, վերադասավորություն, այսինքն գրքի որոշ տեսակներ, ու կարծում եմ դասագրքերի մեծ մասամբ որոշ բնագիտական
ոլորտի գրքեր, դրանք կվերածվեն թղթային գրքերի, ներկություն, թվային հրատարակությունների, տեղեկատուները թվային հրատարակությունների կփոխվեն, արդեն իսկ փոխվել են, բայց գեհարվեստական գիրքը, կարդալը, դա այլ չէ, ինչ որ մենք մարդկերն ենք, ճիշտ ասած, ի վերջո պետք է նաև դրանից էլ մի պահ վերանանք, որովհետև կարևորն այն է, որ կարդա, այսինքն մարդը առաջ կարդում էր, այլ ձեռագիր էր կարդում, հետո անցավ տպագիր գրքի, հիմա էլ թող թվային գրիչներից, Kindle-ներով կարդա, ուկերով կարդա, կարևորն այն է, որ քո և հեղինակի շփումը լինի տեքստի միջոցով։ Գիտեք, հիմա կա նաև աուդիո գրքեր, այսինքն որ ուղղակի դա պատմում է, շատ ելի ես մի երկու անգամ փորձել եմ, հետաքրքիր է, տանը գործ է սանում, իսկ ինքը ասենք, չի՞ն ասենք, Պլատոն ես լսում, այ քեզամա, որ ասենք երբեք չլարելով աչքերը։ Հա, չլարել, ինչպես է դրան վերաբերվում։ Շատ սովորական, շատ լավ եմ վերաբերվում, որտեղ ես ավելի շատ գնահատում եմ ինֆորմացիա տեղեկատվություն ստանալու գործընթացը, քան թե ինչպես եմ ստանում այդ ինֆորմացիան։ Զարգացում կա։ Ի վերջո աչքերը չես փչացնում։ Մալավան թվ։ Բայց աչքերը փչացնելուց մենք պիտի նաև զարգացման այս փուլերով անցնենք։ Ներսեսը նշեց, ինչից սկսեցինք, պապիրոսի վրա գրելով, կարդալով, հետո եկանք դեպի թղթային գիրքը, զարգացման շատ հանգիստ, նորմալ էտապներ են, որ մենք պիտի անցնենք։ Եթե իսկապես մենք ուզում ենք այսօր հասկանալ, թե ինչ կուլտուրա կա, թերցանության ինչ կուլտուրա կա, դա թղթային, թե էլեկտրոնային գիրքն է, թե աուդիո գրքերն են, որոնք մեր գրադարանում կան, եւ ուրախ եմ, որ դրա պատվիրատուներն էլ կան, մենք պիտի հասկանանք, թե այսօրվա ընթերցողը ինչպես է գերադասում կարդալ։ Եթե նայենք Իսահակյան գրադարանի օրինակով, մենք 36 եւ ավելի 1000 ընթերցողներ ունենք, մոտ 70%-ը դրանք 16-ից 25 տարեկաններն են։ Դրանք հստակ վիճակագրությունն է, սա էլ այսպես ի հակադարձում բոլոր նրանց, որ մեր երիտասարդները չեն կարդում։ Բոլորովին, մենք ամեն օր մեր գրադարանում ականատես ենք երիտասարդների հետաքրքիր գեղեցիկ կարդացող խմբերի ներկայության եւ միշտ լեփլեցուն են գրադարանի ներծասրաները, եւ երիտասարդների մի մասը գերադասում է կենթանի գրքով ստանալ իր տեղեկատվությունը, մի մասը գերադասում է համացանցից օգտվել եւ ստանալ իրեն անհրաժեշտ արագ տեղեկատվությունը, մի մասը ինչու՞ չէ աուդիո եւ վիդեո գրքերով է նաեւ իր ընթերցողական պահանջը բավարարում։ Գիտեք, մեր ցավերից ամենացավոտ թեման դա թարգմանություններն են, որովհետեւ անգամ Պարսկաստանում ես ընկերներ ունեմ պարսկահայ, որոնք որ Դաստայևսկի կարդացել են, ինձանց լավ գիտեին, այսինքն իրանք պարսկերեն կարդացել են Դաստայևսկի, այ բացի այդ բոլոր այսպես արգելված գրականությունը, որը որ էգզիստենցիալ գրականություն է կամ աբստրակտ գրականություն է, որ պարսկական մշակույթը չի ընդունում, նրանք էլ են թարգմանված, եւ ամբողջ համաշխարհային մշակույթը պարսկերեն թարգմանված է։ Մենք չունենք այն ամենաէլեմենտար թարգմանությունները, կամ որը որ կա, որակ չկա, եւ գերադասում են կարդալ այլ լեզուներով ու մեծ մասը ռուսերենով։ Ո՞նց է ասենք այդ հարցը։ Ես չհամաձայնեմ ձեր հետ, մեզ մոտ վերջի առնվազն 10 տարվա ընթացքում գրքային շուկան առաջարկ պահանջարկ այդ հավասարակշռվածությունը աստիճանաբար ավելանում է, կարծում եմ։ Ես մի 10 տարի առաջ երևի մի 1000 գիրք էր տարեկան լույս տեսնում Հայաստանում, ապա հիմա 2500 գիրք է լույս տեսնում, եւ հրատարակիչները այսօր իրենք նաեւ քաղաքականություն են մշակում։ Այ հենց երեք երկու առաջատար հրատարակիչներից երկուսը, Զանգակ 97-ը եւ Անտարեսը, Facebook-ի վրա ակցիա էին անում, եւ դուք տեսնեիք, թե մեծ խմբեր ստեղծվեցին, որ մարդիկ իրար օգնում էին, որպեսզի գիրք նվեր ստանան, հրաշալի բան է։ Եվ տարածում էին տեղեկատվություն այդ գիրքերի մասին, թարգմանությունների մասին։ Թարգմանություններ անշուշտ այդտեղ պետք է նաեւ պետական ծրագրեր մշակվի, գուցե պետական միջոցները քիչ են, բայց պետությունը պետք է դան շատ միջոց է պետք, հա, ասենք դա շատ։ Այո, թարգմանությունը բավական թանկ է։ Այս պահին ամերիկյան դեսպանատունը հայերեն է թարգմանում Սթիվ Ջոբսի կենսագրությունը, տարվա ընթացքում կարծեմ միջև մայիս ամիս մենք կունենանք, դա մեծադիր կենսագրական հատոր է, որ մեզ հետաքրքիր կլինի, շատ սպասված, շատ են խոսում։ Ես ուրախացա, որ հրատարակիչը, երբ որ ձեռնմուխը եղել այդ ծավալուն հատորի թարգմանությունը, մտածել է, որ մի տարբերակ է ստեղծի փոքրիկ պատանի մանուկ ընթերցողների համար, որպեսզի Սթիվ Ջոբսի օրինակը նրանց դեպի եւ վստահեմ այսօրվա երիտասարդությունը շատ հետաքրքրված է նրա կյանքով, սկսած հա արտադրանքից ելնելով։ Լավ, երեք գիրք նվիրելու օրվա հետ կապված, ուրեմն բազմաթիվ միջոցառումներ են կազմակերպվել եւ մեր գործընկերները հաստրել են հայտնվել մի քանի տեղերում, առաջարկում դիտենք տեսանյութ եւ հետո վերադառնանք։
Փետրվարի 19-ին Հայաստանը նշում է գիրք նվիրելու օրը։ Գրահրատարակիչների, գրախանութների, գրադարանների շաբաթներ շարունակ տևած նախապատրաստություններն ընթերցասերների կողմից բարձր գնահատականի արժանացան։ Դեռնախորշ շաբաթվանից ազգային պատկերասրահ մտնելու համար այցելուները պետք է ոչ թե սովորականի պես տոմս գնեին, այլ որևէ գեղարվեստական կամ պատմական գիրք նվիրեին։ Գիրք չեմ նվիրել ոչ մեկին, բայց գիրք նվեր ստացել եմ։ Սիրում եմ գիրք կարդալ ու խորհուրդ եմ տալիս, որ շատերը գիրք կարդան։ Ոչ ոք այսօր առանց նվերի չպետք է մնա։ Օրվա ընթացքում մեծ իրարանցում է սկսվում մանավանդ գրատներում։ Երևանյան որոշ գրախանութներ ընթերցանությունը խրախուսելու ակնկալիքով գրքի նվիրատվության ակցիաներ են կազմակերպում։ Ոչ միայն գնված գրքի գինն է զեղչվում, այլև մի քանիսը նվեր է տրվում։ Նվիրում ենք 3 գիրք, ու 2 գիրք եւ մեկն էլ մանկական որևէ գիրք, ուրեմն եվ այդ երկու գրքերից մեկը անցյալ տարի, անցյալ տարվա մեր ռեյտինգներով ամենավաճառված գիրքն է։ Մանավանդ երիտասարդությունը հիմա բավականին ակտիվ այցելում է, առնում է, կարդում է։ Սպասում եմ, որ գիրք կստանամ նվեր անպայման, հուսով եմ կարդանամ սպասումներս եւ ես ինքս նվիրելու եմ։ Գրահրատարակիչները գտան դեպի երիտասարդների սիրտը տանող ամենակարճ ճանապարհը՝ սոցիալական ցանցը։ Արդեն բավականին երկար ժամանակ է Facebook-ում հավանություն ստանալու մոլուցք է սկսվել։ Հավանություն ստանում են ոչ թե լուսանկարները կամ կարկախոսները, այլ գրքերը։ 300 հավանության արժանացած գիրքն օկտատիրոջը նվեր է տրվում։ Ճիշտն ասած, ես ունեի մոտ 1300 ընկեր, մտածում էի շատ հեշտ կլինի 300 լայքից ավել հավաքելը, բայց պարզվեց, որ այնքան էլ հեշտ չէր։ Մենք հասկացանք, որ այնպես չի, որ չընթերցող հասարակություն ենք, իրականում փաստորեն շատ երիտասարդներ կան, որոնք մեծ հաճույքով գրքերը կձեռք բերեն ու կկարդան։ Սա միտված է նրան, որ նախ Facebook-ը ազատագրենք, այսպես ասած, անկապ լուրերից եւ չափից շատ քաղաքականացումից եւ Facebook-ի օգտատերերին ուղղորդենք դեպի գիրքը, որովհետեւ անդադ այդ կիսվելու, հավանելու շնորհիվ գրքերը բարբերաբար հայտնվում էին լրահոսում։ Մոտ 250-ից ավել մարդ կարողացել էր հավաքել պահանջված քանակի հավանությունները եւ կստանան իրենց նվերները։ Տոնական միջոցառումներով հագեցած է նաև Երևանյան գրադարանների օրակարգը։ Խնկո Ապոր անվան գրադարանը կարևոր առաքելություն է ստանձնել։ Գրադարանի աշխատակիցները նախ փոքրիկներին ծանոթացնում են հայոց ամենայն բանաստեղծ Հովհաննես Թումանյանի եւ նրա հեքիաթների հետ, ապա ներկայացնում փետրվարի 19-ի կարևոր խորհուրդը։ Հեքիաթի սրահում անպայման պատմվեցին Հովհաննես Թումանյանի հեքիաթների զրույցները Թումանյանի հեքիաթների շուրջ եւ Վիկտորինաներ Թումանյանի ստեղծագործությունների վերաբերյալ։ Գիրքը իմ համար ամենալավ բանն է, ես միշտ այդ գիրքը կարդում եմ։ Նվելու եմ Կարսոյի գիրքը իմ գերոջը։ Կարմիր գլխարկի գիրքն եմ ես ստացել։ Մուտքը միայն գրքով կարկախոսը որդեգրել է նաև Ավետիք Իսահակյանի անվան գրադարանը։ Տոնական միջոցառմանը մասնակցելու իրավունք են ստանում միայն նրանք, ովքեր գրադարանի գրապահոցը կհարստացնեն առնվազն 1 գրքով։ Փետրվարի 19-ին գրադարանին նվիրատվություն արեցին գրահրատարակիչները, անհատ բարերարները, բայց ամենաուշագրավը Գիտությունների ազգային ակադեմիայի ամենատարեց անդամի Յակով Խաչիկյանի նվերն էր։ Նա Իսահակյանի անվան գրադարանին նվիրաբերեց իր անձնական գրադարանը։ Ովքեր գրքով չեն գալիս, երգով են գալիս։ Գրականությունն է կրթում մարդուն, այն հլուսավորում է մեր հասարակությանը, ու պետք է անպայման, որ յուրաքանչյուր անձել կարդա։ Ճիշտ ապրելու համար իհարկե պետք է շատ ընդարձակ։ Ինչպես յուրաքանչյուր լավ բան, գիրք նվիրելու օրն էլ ունի սկիզբ եւ վերջ։ Շուտով բոլորը կանցնեն իրենց բնականոն կյանքին։ Հուսադրողը թերևս այն, որ բոլորը տոնից ոգեշնչված շարունակություն են պահանջում։ Շարունակում ենք խոսել գրքից, այսպես ասած, այո, եւ այո, եւ մեզ շատ հետաքրքիր է համատեղ ինչ որ ծրագրերի վրա աշխատում եք, Ավետիք Իսահակյանի գրադարանը եւ դուք Վան Հարապետյան։ Ինչ հետաքրքիր բաներ ունեն նախաձեռնել։ Մենք միասին աշխատում ենք, ճիշտն ասած, 2005 թվականից, եւ ես Շանթին ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել, որ այնպես ստացվեց, որ Տիկին Հասմիկի հետ միասին մենք եկանք առի թեղով ներկայացնելու մեր Հայաստանի ամերիկյան անկյուններ ծրագիրը։
առաջին հայաստանի ամերիկյան անկյունը դա գրադեան է գրադանի ներսում հայաստանը բացվել է հիմնադրվել 2005 թվականի ապրիլի 20-ին եւ Ջոն Էվանսը շապավենը կտրեց դրանից հետո մենք արդեն 7-8-րդ տարին աշխատում ենք հրաշալի գրադեան է եւ գրադեաներ կան հայաստանի քարտեզն այստեղ դուկարված Երևան Գյումրի Վանաձոր Կապան քաղաքներում այսինքն փոքրիկ ամերիկյան անկյուններ որտեղ ունենք մենք տարբեր խմբակներ ընթերցանության գրքի քննարկման անգլերենի ուսուցման ֆիլմեր նայել քննարկելու մենք դասախոսությունների հանրային դասախոսությունների շարքեր ենք այնտեղ կարդում եւ ամենակարևորը ամեն տարի գրականությունը թարմացվում է նոր գրքեր ենք առնում ոչ միայն մեծերի համար այլեւ փոքրերի համար մանկական անկյուններ ունենք Ես շարունակ եմ ներսեսի խոսքը, որովհետև 2004 թվականին, երբ որ հիմնադրվեց անկյունը բացումը պաշտոնապես 2005-ին, մեր գրադանը Հայաստանի միակ գրադարանն էր, որ սկսեց անվճար ինտերնետ ծառայություններ մատուցել։ Այսինքն մենք սկսեցինք տեղեկատվությունը նաև անվճար տրամադրել համացանցի միջոցով։ Դուք տեսնեիք այն խոսքի արագանալն ու մեծանալը, որը բերեց մեր գրադարան ամերիկյան դեսպանատան այս համատեղ ծրագիր աջակցության։ Գիտեք, մեր ցավը միշտ գյուղերն է եղել, քաղաքում ինչ որ մի բան ասենք, այսպես թե այնպես կատարվում է։ Գյուղերում շատ հաճախ մտնում ես մարդկանց տուն, տեսնում ես, որ այն հին սովետական գրքերն է դրած, ասենք Մուրացան, Ռաֆի հատորներով գրած փոշոտված, ասենք, բայց դե նոր գրականություն այսպես չկա եւ չգիտեմ կարդում են թե ոչ։ Ինչպես է կարելի խնդիրը։ Կարդում են, եկեք, այստեղ գիտեք, եկեք գրադային դերին մի քիչ այլ տեսանկյունից նայեն։ Գրադանը միայն նրա համար չէ, որ մարդը գա գիրք կարդա։ Գիրքը նաեւ գրադանը նաեւ միջավայր է ստեղծում։ Գեղագիտական միջավայր։ Մարդկանց շփման համար։ Ձեր ասած գյուղերում փոքր գյուղերում կամ փոքր ավաններում։ Գյուղերում առավել եւս է։ Երբեմն գրադարանը միակ տեղն է, որտեղ մարդիկ կարող են իրար հետ շփվել։ Օրինակ ո՞ր գյուղերում կա։ Պետք է իրենց։ Ցավոք սրտի գյուղական գրադարանների վիճակը իհարկե մեղմ ասած բարվոք չէ, բարվոք չէ, բայց գրադարանը պետք է այդ միջավայրը տա։ Մենք այս պահին ես գիտեմ, որ մշակույթի նախարարությունը բոլոր մազային գրադարանները վերջի 3 տարվա ընթացքում վերանորոգել է։ Մենք նոր գրադարաններ ենք տեսնում մեր կողքի։ Ինձ շատ ուրախացնում է, որ բուհական գրադարաններն են առաջընթաց ապրում։ Օրինակ վերջերս գնացել եմ Մանկավարժական ինստիտուտի, ես Մանկավարժականի սանեմ եւ հասմիկներ։ Հրաշալի ինտերցասրահ է կառուցվել, նախկինում չուներ։ Ամերիկյան համասանի Փափազյան գրադարանը հրաշալի պայմաններ է ստեղծում միջավայր։ Երևանի պետական համալսարանը։ Երևանի պետական համալսարանը եւ շատ այլ բուհեր, ես հերթով չասեմ, Բրյուսովի գրադարանը, բոլորը առաջընթացի մեջ են։ Բայց ձեր ասած գյուղական գրադարանները իհարկե հոգատարության կարիք ունեն։ Առաջին բանը գրադարանի հացը գիրքն է, այսինքն գրադարանը պետք է գիրք ստանա, նոր գրքեր եւ պետք է օրվա մամուլը ունենա։ Եթե դրանք չկան, ընթերցող չի կարող ունենալ գրադարանը։ Եվ եթե երբևէ պետությունը կարողանա ծրագիր իրականացնել, մեծ ծրագիր գրադարանները ոտքի հանելու։ Ես առաջարկեի, որ անպայման գրադարանը սկսել նախ եւ առաջ համացանցի մեջ տեղավորելու, որտեղ նոր ընթերցողը գալիս է համակարգչի համար առաջի հերթին։ Հա, տեսեք մեր ամերիկյան անկյուններին, ես նորից անդրադառնա, մենք ունենք Kindle ընթերցիչներ, այսինքն մարդիկ կարող են գալ ոչ միայն գիրք տանել, այլև Kindle-ներ։ Ամսի 1-ին մենք ասեմ, որ ամերիկյան անկյուններին նաև iPad-ներ ենք տալիս, այսինքն ընթերցողը կարող է նույնիսկ Kindle-ը թարգմանել, կընտրեմ։ Kindle-ը դա ընթերցիչ սարք է ուղղակի գրքի էլեկտրոնային տեքստեր կարդալու համար։ Դա նույն գիրքն է էլեկտրոնային ֆորմատ։ Հասկանալի։ Այսինքն միայն ընթերցողների համար է, ոչ համացանց կա, ոչ մի բան։ Այսինքն իր iPad-ը համացանցից է կարող։ Բոլոր անկյուններում, մենք ունենք անվճար Wi-Fi, բոլոր այդ 4 անկյունները, որ ես ասացի, ամերիկյան դեսպանատուն արդեն տարիներ շարունակ ապահովում է։ Այնտեղ բոլորը, ովքեր ինտերնետից ուզում են օգտվել, ես ուզում եմ ցույց տալ մի քանի պլակատներ, որոնք մենք օգտագործում ենք քարոշչական նպատակներով, այսինքն մենք եւ գրքերն ենք առնում ամերիկյան անկյունների համար։ Եվ այդ գրքերը քարոզող պլակատներ են կառնում։ Եվ նաև այդ եթե այդ գրքի սցենարի հիման վրա ֆիլմ են նկարվել, ուրեմն նաև ֆիլմ, ուրեմն DVD-ն են կառնում։ Ես կուզեի ցույց տալ այս, տեսեք։ Իսկ ես ուզում եմ ներսեսի խոսքը հավելել նրանով, որ շատ լավ է, որ ամերիկյան դեսպանատունը այսպիսի պաստառներ պատրաստում։ Այսինքն պիտի մեր հայկականությունը քարոզող։ Այո։ Հայկական գրքերի համար էլ այսպիսի պաստառներ պատրաստվեն։ Իսկ դա պետական լուրջ աջակցության խնդիր է։ Ես մեկն եմ ուզում։ Ես վերադառնում Սերգեյի մտահոգությանը, միչև ներսեսը կցուցադրի գյուղական գրադարանների հետ կապված։
Եկեք մենք նկատի ունենանք նաև այն հանգամանքը, որ օրենսդրական դաշտը նաև շատ թերի է այդ առումով, որպեսզի համայնքային տեղական իշխանությունների ուշադրությունը գրադարանների, հատկապես գյուղական գրադարանների նկատմամբ լինի հավուր պատշաճի։ Բայց տեղական ինքնակառավարման մասին օրենքում ընդամենը մի տողով գրված է, որ համայնքը պարտավոր է մշակութային կյանք ապահովել, թե այդ մշակութային կյանքի տակ համայնքի ղեկավարը նայած, թե նա ինչ կրթական կամ ինչ մտահոգություն ունի կամ ազգային մտածողության ինչ համակարգի է տիրապետում, համայնքի ղեկավարից է կախված, նա այդ համայնքի գրադարանը կզարգացնի, թե չի զարգացնի։ Ես առաջինել եմ, ասենք, տարբեր գյուղերում տեսել եմ, որ կան կուլտուրայի տներ, պալատներ, հին, ասենք, տենց բան, բայց երեկոյան հավաքվում են, երեկոյան հավաքվում են բլոտ կամ նարդի խաղալու միայն տղամարդիկ։ Ինչո՞ւ ժամանց անցկացնել։ Ինչո՞ւ մի տեն ժամանց անցկացնեմ, որպեսզի բան, բայց ուրիշ էլ ոչ մի բան չի արվում, միգուցե իսկապես տենց մի հատ ծրագիր կա, ասենք, մշակվի, թե դա, ասենք, ֆանտաստիկայի ինչ-որ։ Չէ, ֆանտաստիկայի բնագավառը չի բոլորովին։ Ես կարծում եմ, որ այդ մշակույթի նախարարությունը հիմա քայլեր է անում, համայնքային գրադարանների վերանորոգման, սկսել է մարզային գրադարանների վերանորոգումից, որոնք գտնվում են մարզային շրջանների կենտրոնական քաղաքներում՝ Գյումրի, Վանաձոր, Արտաշատ, Աշտարակ եւ այլն։ Ես կարծում եմ, զարգացման ծրագիրը փուլային տարբերակ է կրում։ Իհարկե շատ հասկանալի է եւ բոլորիս մտահոգությունն է դա։ Ուրախ եմ, որ դուք էլ այդ մասին բարձրաձայնում եք, այսինքն ձեզ էլ եմ մտահոգում, թե գյուղում ապրող ժողովուրդ, ազգաբնակցությունը, երիտասարդությունը ինչպես է իր ժամանակ անցկացնում։ Ու եթե մենք այսօր խոսում ենք գրքի մշակույթի մասին, Իոսիֆ Բրոդսկին, ես ուզում եմ մի քանի անգամ այս մասին խոսել եմ, իր Նոբելյան ընթերցումներ աշխատության մեջ այսպիսի միտք է ասել, որ գրքի նկատմամբ անտարբերությունը եւ ընդհանրապես գիրք չկարդալը մեծագույն մեղք համարելով, նա ասում է, որ եթե անհատն է գրքի նկատմամբ անտարբերություն ձևավորում, նա պատասխան է տալիս իր ճակատագրով, իսկ եթե պետությունն է կամ ազգն է այդպիսի սխալ գործում, այսինքն իր զարգացման մեջ չի հենվում գրքի բանի վրա, ինչպես էր ի սկզբանե, այդ պետությունը, ազգը պատասխան է տալիս իր պատմությամբ։ Այսինքն լուրջ մտահոգություն կա, եթե մենք այսօր գյուղական համայնքներում, Երևանը հասկանալի է դարձել է մշակութակենտրոն, ժամանակն է, որ նաև այդ մշակութակենտրոն քաղաքականությունը տեղափոխվի մարզային կենտրոնների վրա, որի հնարավոր քաղաքականությունը ապակենտրոնացնել է ամենը։ Իհարկե, իհարկե, ասենք չկա կարելի։ Ես էստեղ էլի կրկին մեջ բերեմ մեր ամերիկյան դեսպանատան իրականացրած ծրագրերից մեկը, որը Երևանից դուրս գրադարաններին է վերաբերվել, եւ մենք 5 գրադարանի մի քանի տարի առաջ ցիվիլիտասի միջոցով օգնեցինք, դրանց թվում նաև Չարենցավանի քաղաքային գրադարանը, Սիսիանի, Աշտարակի մարզային գրադարանը, Արարատ քաղաքի գրադարանը, Արմավիրի գրադարանը, մենք էս 5 գրադարաններին մեծ օգնություն ցույց տվեցինք, մի 10 գրադարանի էլ ավելի նվազ չափով օգնություն։ Բայց Չարենցավանի գրադարանի ես կուզեի օրինակ բերել, որտեվ հրաշալի գրադարան է։ Պայմանները շատ լավն են, այսինքն մենք ինչ որ չափով օգնեցինք եւ նաեւ տեղական իշխանությունը, այս թվում քաղաքապետարանը ապահովեց նաեւ ջերուցումը, ջերուցվող գրադարան է, որը ունի գրականություն եւ ծրագրերը իրականացնում եւ միշտ լեփլեցուն է, տիկնիկային թատրոն ունեն։ Կարծում եմ Երևանից դուրս ես 2 տեղ եմ տիկնիկային թատրոն տեսել, մեկը Չարենցավանում, մեկն էլ Կապան քաղաքում։ Գրիշա Մարկարյանը Կապանում։ Այո, իսկապես հրաշքի պես մի բան չէ, տեխնիկա։ Մի հատ էսպիսի հարց, որը ինձ էլի մտահոգում է։ Շատ հաճախ այն գրականությունը, որ ինձ հետաքրքրում է, ես պատվիր եմ Մոսկվայից։ Այսինքն, ոչ թե այստեղ չկա, այստեղ իսկապես թանգ է։ Ավելի թանգ է, քան Մոսկվայից միջև հասնում է Հայաստան։ Հա, ինչա, հարկվում է շատ, թե բերելնա թանգ, ի՞նչն է պատճառը, որ այն գիրքը, որը Մոսկվայում կարող է։ Ձեր հարցը պետք է ուղղակի հրատարակիչներին, կարծեմ, որովհետև գրավաճառներին, ներողություն, գրավաճառներին, որովհետև նրանք են ներմուծում սվաղում եւ կարծես թե վերջին 2-3 տարին անդադ մենք լսում ենք այդ ավելացված արժեքից, հարկից ազատելու, մաքսային հարկերի չհասնելու, որոշ արդյունքներ իրենք ունեն, օրինակ մանկական գիրքը, բան ազատված են։ Բայց ես մի ուրիշ տարբերակ առաջարկեի։ Հիմա էլի վերադառնանք թվային ժամանակաշրջանին։ Օրինակ ես դիմում եմ բոլոր անգլերեն իմացողներին, ովքեր անգլերենին տիրապետում են, դասավանդում են։ Մենք կարող ենք բոլոր անգլերեն իմացողներին անվճար ուղղակի 40 տեղեկատվական շտեմարանի database-ի մուտք ապահովել, եթե ուզում եք ձեր անգլերենը զարգացնել, 40 շտեմարան, դրանք տարբեր են անգլերենի սովորելու համար, կա գեղարվեստական գրքեր կարդալու, կա տեղեկատուներից օգտվելու, կա ակադեմիական հոդվածներից օգտվելու, միլիոնավոր նյութերի մասին է խոսքը։ Ձեր տանից օգտվեք այդ նյութերից։ Եթե ձեզ հետաքրում է, խնդրում եմ զանգահարել անձամբ ինձ, 40
9-44-11 հեռախոսով եւ կպայմանավորենք թե ինչպես կարող եք բաժանորդագրվել։ Շատ լավ, շնորհակալություն։ Շատ շնորհակալություն։ Այո, որպես գրադարանի տնօրեն կցանկանայի ձեզ հետ խոսել այն մասին, որ հիմնականում շատ շատերին թվում է, որ այդպես շատ ինչ-որ մեծ կրթություն ստանալու անհրաժեշտություն չկա գրադարանում աշխատելու համար։ Ինչ կրթություն է անհրաժեշտ գրադարանում աշխատելու համար եւ արդյոք դա անհրաժեշտ է, այսինքն կրթությունը բարձրագույն։ Այն այդ հարցը, ով է գրադարանի աղջիկը։ Ով էր գրադարանի աղջիկը, ասեմ հարցը։ Վիկտորիան։ Ուրեմն ասեմ, որ տարիներ առաջ Ամերիկայում ամենաընդունված, ամենահարգի մասնագիտությունների մասին այսպիսի հարցում էր անցկել, եւ ի զարմանս բոլորի, ես իհարկե չեմ զարմանում, որտեղ ես ի սկզբանե կրթությունս գրադարանավար է, ի սկզբանե ես ընտրել եմ իմ մասնագիտությունը, եկել եմ գրադարան ու մնացել եմ ինչեւ այսօր, ու կարծում եմ կմնամ ինչեւ ինչքան պետք է։ Եվ 10 ամենապահանջված եւ ամենահարգված մասնագիտությունների շարքում գրադարանավարի մասնագիտությունն էր նշվում։ Այսինքն իսկապես լուրջ կրթություն ստանալու համար շատ կիրթ, բազմագիտակ գրադարանավարի աշխատել է գրադարանում, դա ուղղակի անհրաժեշտություն է։ Ուրիշ խնդիր է, որ մեր հասարակության մեջ պայմանավորված գրադարանավարի այսօրվա համարյա հանրապետության միջին, ի՞նչ միջին, նվազագույն աշխատավարձի չափով պայմանավորված աշխատավարձով, իսկ բոլորս գիտենք մեր հայկական առածը կեցությունն է, հա, նաև իհարկե մարքսիստական այդ փիլիսոփայությամբ էլ կեցությունն է որոշում գիտակցությունը, բնականաբար, եթե այսօրվա երիտասարդը տեսնում է, որ շատ գիտակ պետք չի լինել, որ նորմալ աշխատավարձ ստանալ, նա գրադարանավարի մասնագիտություն չի ընտրում, բայց գրադարան գալիս են առաջին այսպես ցանկությունը գիրք կարդալու կամ գիրքը մուլտֆիլմի, որևէ փոքրիկ ֆիլմի ձևով տեսնելու կամ հեքիաթը լսելու ձևով կարդացող երեխան եւ մինչեւ ակադեմիկոսը, այսինքն քո դիմաց կանգնած է բազմաշերտ գիտելիքներով մի հասարակություն, անձինս ընթերցողների, այո, եւ գրադարանավարը պիտի կարողանա 5 տարեկանից մինչեւ, այսինքն 1-ից մինչեւ 100 տարեկան գրադարանում դա ընդունված այդպիսի արտահայտությունը, որ ասում են գրադարան են գալիս 1-ից մինչեւ 100 տարեկանները։ Այո։ Պիտի կարողանաս բոլորի հարցումներին պատասխանել։ Իսկ գրադարանավարը, այո, պետք է շատ պատրաստված լինի։ Շնորհակալություն ձեզ, որ եկաք մեզ հյուր, խոսեցինք գրքերի մասին, այսպես մի քիչ մոռացված թեմա էր ճիշտ ասած, բայց հետաքրքիր թեմա է, մի շատ ակտուալ թեմա է, որովհետև Երևանում կային բազում այսպես գրախանութներ, հիմա մնացել է, եթե չեմ սխալվում, 2-ը թե 3-ը շրջաններում, ընդհանրապես ասենք, չգիտես, ասենք կան, չկան, իսկապես չգիտեմ։ Եվ շատ կարևոր է դրա մասին գոնե մեկ-մեկ խոսել, որպեսզի դրան ցուցաբերվի պետական մոտեցում, որը ի վերջո մարդը այն է, ինչ որ ինքը կարդում է, ինչ որ ինքը ուտում է, ինչ որ ինքը շնչում է։ Եվ այդպեսի մի խոսք ասում են, միշտ գիրք կարդացողները կղեկավարեն նրանց, ովքեր որ հեռուստացույց են դիտում։ Այնպես որ պետք է ավելի հաճախ խոսել այս թեմայի շուրջ, վարակել, հա, այս երանդով բոլոր երիտասարդներին, պրոպագանդել, ինչու ոչ։ Ես մոռացա, թե ով է այս խոսքերի հեղինակը, բայց երեք մեզ մոտ, երբ որ գրքի տոներ եւ գիրք նվիրելու օրեր, միջայլոց ասեմ, որ մինչեւ 400 կտոր գիրք ստացավ գրադարանը նվեր, եւ այսօր առավոտյան էլի զանգեր կային, որոնք իբր ուշացած էին համարում, բայց ես իրենց ասեցի, գիտեք ինչ, դա երևի ձեզ համար է, որ գիրք նվիրելու օր է, գրադարանավարների համար դա ամեն օր է գիրք նվիրելու օր, որտեղ գրադարանի ֆոնդերը Հայաստանում հիմնական այդպիսի նվիրատվություններով են համալրվում։ Եվ մի մտածող ասել է, որ յուրաքանչյուր կարդացված գիրք փակում է մի բանտի դուռ։ Նա շատ լավ է ասել, նաև գիտեք, ես օրինակ ծրագիրը մշակեի, որ մեր բոլոր մարդիկ, ովքեր որ ինչ-ինչ պատճառներով հայտնվել են բանտում, նրանց գրքեր բաժանվեր եւ նրանք ասենք ոչ թե անիմաստ գործեր անեն, բան ինձ հիշեցրիք, սկանդինավյան երկրներից մեկում, եթե բանտարկյալը ինչ որ քանակությամբ գրքեր է կարդում, այդքան օրով կրճատվում է նրա բանտարկության ժամկետը։ Ինչ լավ օրենք է։ Այս կարելի է դա միան ձևն է, որպեսզի մարդ, ասենք, դա կոչվում է ուղիղ տներ, հա, որ մարդ ունի մի քիչ։ Իհարկե, իսկապես ուղիղ տուն կդառնա։ Ոչ թե մարդուն տանջեն, ստորացնեն, ծեծեն, գիտեմ, նա ասենք անիմաստ գործերանի եւ սպասի թե եփա դուզ գալու ու միա դրանցակոր հրաշալի օրինակներ։ Եվ մենք ուղղակի պետք է վերցնենք եւ օգտագործենք, նոր հեծանիվի կարիք չկա։ Այո։ Անչափ շնորհակալ ենք, որ այսօր մեզ մոտ։ Ես էլ եմ շնորհակալ, ես եկուզեի։ Տեսնենք քո երազանքը կիրականանա։ Այո, երազանքը ես ուսուն եմ, որ կիրականան, ճիշտ է, ճիշտն ասած, այդ երազանքը առաջի անգամ բարձրաձայնել եմ կամ տպտպել եմ մամուլում մի 10 տարի առաջ, թե ով կկառուցի Հայաստանում առաջին հանրային գրադարանը, նոր շենք, ժամանակակից շենք,
որտեղ վաղուց ժամանակն է Երևանը մի 30 քույր քաղաք ունի, ես երեկոյան նայում էի քույր քաղաքների ցանկը եւ ուզում էի համատության եզրեր գտնել, թե ինչպիսին են նրանց կենտրոնական քաղաքային գրադարանները, ինչպիսին են մեր քաղաքային գրադարանը։ Մեր քաղաքային գրադարանը հրաշալի է այս պահին, մեր ցանկացած գրադարան կարող է նախանձել Իսահակյան գրադարանի պայմաններին, բայց եթե մենք համատենք Երևանի հետ համատելի օրինակ Լիոն քաղաքի գրադարանի հետ, ապա Երևանի գրադարանը մի 20-30 անգամ ավելի պակաս տարածքի վրա է։ Մի այն տարածքը նկատի ունեմ, ավելի փոքր քաղաք, որ առաջի քույր քաղաքներից Քեմբրիջը, հա։ Առաջարկում եմ Google-ով search արեք եւ նայեք, տեսեք թե բանը Քեմբրիջի հանրային գրադարանը ինչպիսին է։ Այսինքն երազանքները այնուամենայնիվ մի սովորություն ունեն, կատարվում են երբեմն։ Ես ուզում եմ, որ եթե լավ երազեք, եթե ցանկանաք ներդրամ բոլորը։ Եթե շատերը, նաև շատերը, պետք է երազանքին շատերը միանան, այդ երազելը ված բան չի, չի երազելն է ված։ Այո, ված բան չի, այո, ես ասում եմ։ Վնաս չի, վնաս չի, երազեն երազելը, ծերի հերոստատիտով կարծում եմ ձեզ համար է վնաս չի մի քիչ երազել, որովհետև մարդ էս մեկ է տեսար իրականացավ։ Իհարկե, որպես կանոն իրականանում։ Անցնենք, այսպես ասած, գովազդի, իսկ հետո էլի վերադառնանք եւ կունենանք իբր հետաքրքիր զրույց, մնացեք մեզ հետ։